Արև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանը հարկանքի դուրս մատուցած է ասորիներու ցեղասպանության զոհերու հիշատակին։ Արեմեդյան Հայաստանի արտաքին գործոց նախարար Լիդիա Մարգոսյանի ելույթը։ Սևրի տաշնակիրը 101 տարի ետքարավել արդիական է։ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Սերգեյ Շոյգուի հրավերով մեկնած է Մոսկվա։ Ամերիկա Միացյալ Նահանգները պետք չէ սպառազինություն մատակարարե Ադրբեջանին, որ բարբերաբար ուժի գործադրե հարևանի նկատմամբ, Ադամ Շիֆ, հիշատակելով եզդիներու թեմ իրակործված ցեղասպանությունը։ Ասորիներու ցեղասպանությունը ճանաչվել է Արեմեդյան Հայաստանի կողմէ թիվ 34 պաշտոնական հրամանակիրով, որը ստորագրել է նախագահ Արմենակ Աբրահամյանը 2015 թվականի ապրիլի 6-ին։ Պատգամավորները կարևոր կհամարվին, որպեսի բոլոր հայերը հիշեն, որ ասորիները ցեղասպանության ենթարկված են Արեմեդյան Հայաստանի դարածքին Օսմանյան գայսրության կողմէ։ Պետք է նաև հիշեցնել, որ հայերու հույները և ասորիներու ցեղասպանությունը Օսմանյան գայսրության պատմության ամենախայտարակ էջն է և 20-րդ դարի ողբերգությունը, ասաց Հայաստանի խորհրդարանի անդամ ասորական համայնքի ներկայացուցիչ Զեմֆիրա Միրզոևան։ Անավետ ցուցած է, որ երեք ժողովուրդներուն կմիավորե ցավը և անհրաժեշտ է միավորել չանքեր ու միասին կորձել միջազգային կառույցներուն, պահանջելով ցեղասպանության ճանաչում։ Միրզոևան հիշեց նաև, որ ասորիները միշտ պատրաստ են աջակցելու հայ ժողովրդին, ինչպես եղավ Արցախյան պատերազմի ժամանակ, երբ զոհվեցան համայնքի 9 ներկայացուցիչներ։ Նշենք, որ ամբողջ աշխարհը օգոստոսի 7-ին կնշե ասորիներու ցեղասպանության հիշատակի օրը։ Այդ թվին հյուսիսային Իրաքի մեջ այսօր ասորիները, ինչպես հայերն ու հույները, անոնճարանքներն են, ովքեր վերաբրած են 1915-1923 թվականներուն բռնազավթված Արեմեդյան Հայաստանի մեջ իրակործված ցեղասպանությունը։ Մոտավոր քննադատականներով այդ ժամանակ սպաննվեր է 500,000-ից մինչև 750,000 ասորի։ Հետևաբար Արեմեդյան Հայաստանը գտնվում է Արեմեդյան Հայաստանի քաղաքացիության ցերկ բերելու հույներու և ասորիներու իրավունքը։ 2021 թվականի հուլիսի 31-ին բռնազավթման տակ գտնվող ասկերը և ինքնորոշման իրավունքը։ Դիկնայք, բարոնայք և փոլորանոնք, ովքեր ազգային ազատագրման համար պայքարի քաղաքական առաջադարներ են։ Առաջին հերթին կցանկանայի իմ համերաշխությունը հայտնել բոլոր այն ժողովուրդներուն, ովքեր գդարաբին օկուպացիայի և քաղաքադիրության հետևանքով առաջացած ճնշումին։ Ես կոչ ուղեմ շարունակել Զումով անցկացվող միջոցառումները, որտեղ ավելի թյուրությամբ մեր փոխադարձ գիտելիքները խորացման ու ուժերու միավորման է։ Այս առումով կցանկանամ շնորհակալություն հայտնել բոլոր գազմագերբիչներուն, մասնագետներուն և ունգնդիրներուն, ովքեր իրենց գործողություններով կնպաստեն մարդկային ամենամեծ անարդարության, քաղուտացման և օկուպացիայի վերացման։ Գուզեմ հիշեցնել, որ իմ ժողովուրդը, որ ավելի քան 10,000 տարեկան է, բնիկ ժողովուրդ է, որը գաբրի իր նախնիներու երկրին մեջ, որը կգտնվի երեք ծովերու միջև՝ Գասպից, Միջերկրական և Սև։ Հայ ժողովուրդը ճնշված եղած է կայսրություններու քաղաքականության են, և այսօր գշարունակ է ճնշվել գետրոնական Ասիայեն եկած թուրքական հորդաներու կողմէ թուրքական բռնակալությամբ, որոնք 1776 թվականին ներխուժեցին հայկական լեռնաշխարհ և բնիկ բնակչության ենթարկեցին թաժան փարփարոսության։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ 101 տարի առաջ այսօրը Փարիզի Արվարձան Սևրի մեջ կնկվեցավ խաղաղության տաշնակիր, որը ձևափոխեց ամբողջ մերձավոր արևելքի և մասնավորապես Հայաստանի ճակատագիրը։ Այս տաշնակիրը արդար հադուցման քայլն էր մերձավոր արևելքի դարաբյալ ժողովուրդներուն։ Միջազգային օրեն ընդունվեցավ և ճանաչվեցավ հայ ժողովրդի իրավունքը իր պատմական հողերու վրա հայկական լեռնաշխարհի մեջ վերաստեղծելու անկախ պետությունը։ Ըստ այդ պայմանագրի գարաչարգեր Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնին գծել ապակա անկախ Հայաստանի սահմանները։ Այդ սահմաններու արեմեդյան հատվածը պետք է անցնին Էրզրումի, Վանի, Պիտլիսի, Դրաբիզոնի շրջանակներուն։ Ուդրո Վիլսոնը ընդունեց սահմաններու վերապերյալ արբիտրաժային վճիրը, սակայն բավական ուշ 1920 թվականի նոյեմբերի 22-ին։ Ցեղասպանություն և դարակրություն վերաբրած հայ ժողովուրդը վեճնական հասավ իր արդար պայքարի հաղթանակին, որը ցավոք մնաց միայն թուղթի վրա։ Սևրի պայմանագիրը չիրակործվեցավ միջազգային նոր իրավիճակին։ Թուրքիայի մեջ իշխանության քալով Աթաթուրքը քայլեր ձեռնարկեց Սևրի պայմանագիրը չեզոքացնելու ուղղությամբ։ Թուրքիան հարձակվեցավ Հայաստանի Հանրապետության դեմ և Ռուսաստանի ահռելի աջակցությամբ փորձելով հասնել այդ պայմանագիրի չեղարգմանը։ Ռուսաստանն ու Թուրքիան 1921 թվականի պայմանագիրներով հաստատեցին իրենց Սևրը, բռնակրավելով Հայաստանի Հանրապետության տարածքը և բաժնելով այն։
Հայաստանը մնաց որպես հայերու փոքր ռեզերվացիա խորհրդային Հայաստանի դեսքով, որտեղ 1921-23 թվականներուն ռուս-թուրքական ուժերը համատեղ շարունակեցին հայերու չարտերն ու դեղահանությունը։ Չարտերու ալիքն ու դեղահանությունները շարունակվեցան 1930-ականներուն, 1980-ականներու վերջը։ Հայերու ներկայությունը նվազագույնը հասցնելով պատմական բնակության շրջանին, որը գբացարե քաղաքական, ժողովրդակրական ու դնդեսական զարգացումը։ Այս ամենի հետևանքը 1988-1994 թվականներու Արցախյան առաջին ազատամարտն էր, որու հաղթական արդյունքներեն հայությունը չի կարողացավ օգուտ քաղել, շահարգելով օտարներու կողմէ մեզի հրամցեված օրակարգը։ Այնինչ միակ միջազգայնորեն օրինական փաստաթուղթը այդ ցևրի թաշնակիրն էր՝ Վիլսոնյան իրավարար վճիրով։ Նույն ժամանակահատվածը թուրքական փարփարոսները առավելագույն օգտվեցան մեր անվճռական քայլերեն, սեփական գեղձորակարգը թելադրելով դարաձաշրջանին։ 2020 թվականին Արցախի 44-օրյա պատերազմը փաստեց, որ վերջին 30 տարին մեզի հրամցված բանակցությունները եւ օրակարգը հակահայկական են, անոնք չեն ապահովել մեր ժողովրդի գենսական շահերը, սակայն հայկական շարժումը քաղաքական շրջանակներ կշարունակեն իրենց ազգային քաղաքականությունը։ Այս քաղաքականության ապաստան բնույթի իր վրա կսկանա եւ արեմտյան Հայաստանը, որը միակն է, որ գբայկարի Միացյալ Հայաստանի համար եւ 2016 թվականին վավերացուցած է Սևրի պայմանագիրը։ Փոխարենը թուրքերը շատ լավ կհասկանան հայկական հարցի ուժն ու արժեքը, եւ Սևրի սինդրոմը հանգիստ չի դար թուրքային այդ պատճառով Էրդողանը 100 տարի հետ կրկին երանթուն գբայկարի Սևրի թեմ, ստեղծելով դարադեսակ հանձնաժողովներ եւ ռազմական գործողություններ վարելով հայկական քաղաքագրթական ներկայության ողջ չրչակի ձով Սուրիայի եւ Արցախի մեջ, եւ Էրդողանի կողմէ պատեհ անպատեհ առիթներով Սևրի հիշատակում ապացույցն է, որ Թուրքիան գսարսափի Սևրի գիրարում են։ Իսկ մեզի համար Սևրի հարցը հայ ժողովրդի ազգային քոյության հարցն է։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հրավերով այսօր աշխատանքային այցով մեկներել Ռուսաստանի տասնություն։ Կդեղեկացնե Հայաստանի պաշտպանության նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչությունը։ Ըստ հաղորդակցության, Մոսկվայի մեջ նախատեսված է Հայաստանի պաշտպանական քերադեշության ղեկավարի հանդիպումը ռուսաստանցի գործընկերոջ հետ, ինչպես նաև աշխատանքային շարք այլ հանդիպումներ։ Այս Կարապետյանի երկրորդ հայցն է Մոսկվա, Հայաստանի ռազմական քերադեշությունը փաստացի գլխավորել է ԵԹԿ։ Ան Մոսկվա էր նաև հուլիսի 27-ին, երբ կգադարեր Հայաստանի պաշտպանության նախարարի բարտականությունները։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի անդամ կոնգրեսի հայկական հարցերու հանձնախումբի փոխնախագահ Ադամ Շիֆը խիստ մտահոգ է Արցախի թեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի սանցազերծած պատերազմեն ետք հայ ժողովրդին սպառնացող շարունակական վտանգներով եւ մասնավորապես այն փաստով, որ Ադրբեջանը կշարունակե սպառնալ եւ հարձակումներ կատարել Հայաստանի վրա։ Արմեն Պրեսի արցումին ի պատասխան կոնգրեսական նշած է, որ անթույլատրելի է Միացյալ Նահանգներու կողմէ սպառնազինության մատակարարումը երկրիմը, որը բարբերաբար ուժ գործածրէ իր հարևանի նկատմամբ։ Այդ պատճառով կոնգրեսի ստորին բալադը ընդունեց Սպալոնի ուղումը, որը կոնգրեսական Շիֆի խոսքով պատասխանատվության գենթարգվի Ալիևի ռեժիմին, ցույց տալով Ամերիկա Միացյալ Նահանգները աչք չի փակեր Ադրբեջանի կողմէ Հայաստանի եւ Արցախի նկատմամբ ուժ գործածրելու վրա։ Ես դիները, որոնք 906 թվականեն մինչև 2014 թվականը ընդհանուր առմամբ 74 կոտորածի են ենթարկվել են, գհամարվին ամենաշատ ցեղասպանությունը ապրած ազգը։ Թրի առաջին հարվածը սկսած էր այն պատճառով, որ անոնք արևի և բնության հավատալու փոխարեն չընդունեցին իսլամը, որը գիշխեր մեր ցավոր արևելքի մեջ և այդ հարվածը կշարունակվի մինչև այսօր։ Անոնք հանդիպեր են զանգված այն աքսորներու մահվան թաշտերուն մեջ ենթարգվեր են սպանություններու, որոնց երբ որտեղ և ինչպես կադարվելու ժամկետը անհայտ է։ Գանակ և երեխաների ենթարգվեր են սերական ստրուգության, անոնց կարանցավներուն մեջ ողջ այրած են։ Ամբողջ աշխարհը օգոստոսի 3-ը կնշե որպես եզդիներու թեմ իրակորձված ցեղասպանության օր, որպես ճնշված բնիկ ժողովուրդ, որոնց հայրենիքը բռնազավթված է, ճնշված և արհամարված, մենք նույնպես կթադաբարդենք եզդի ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Եզդիները, ինչպես հայերը, հույները, ասորիները և քաղթյացիները, պատմության ընթացքին ցեղասպանության և զանգված այն աքսորներու պատճառով ստիպված եղեր են մեծամասնապար ապրիլ դարբեր վայրերու մեջ, բացի իրենց հայրենիքեն։ Եզդի ժողովուրդի և դարաձաշրջանի բնիկ ժողովուրդներու այդ թիվին հայացքի միասնական հեղափոխման պայքարը գվերացնե այս ամոթալի ստրուգությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք խազեր սարդարապատ ստեղծագործությունը։ Ավարայից ճանկարավ, այս դպիմ
Նեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։